Դուք պէտք է իմանաք, որ Աստծո կողմից մեզ տրված մեծ հրաշքները ավելի մեծ նպատակ ունեն, քան այն, ինչ նրանք մեզ տրամադրում են այդ պահին։ Այսօր տեխնոլոգիայի շնորհիվ մենք կարող ենք հեշտությամբ տարածել վկայություններ աշխարհի տարբեր մարդկանց համար փոքր էկրանի միջոցով, բայց մարդիկ օգտագործում են դա անօրինական բաների համար։ Նրանք օգտագործում են իմ դեմքը արհեստական բանականության կողմից ստեղծված տեսանյութեր պատրաստելու համար և ստեղծում են այնպիսի տպավորություն, կարծես ես ապրանք եմ վաճառում։ Ես երբեք նման բան չեմ արել։ Աստծո խոսքն ասում է հետևյալը, Հեսու 4:24, որպեսզի երկրի բոլոր ազգերը իմանան, որ Տիրոջ ձեռքը զորավոր է, և դուք ձեր Տեր Աստվածանիցը միշտ վախենաք։ Նրանք պէտք է վախենան Տիրոջից և մեզանից, նրա ժողովրդից։ Նրանք պէտք է հարգեն Տիրոջը։ Եկեք աղոթենք։ Հայր, մենք աղաղակում ենք այս մարդու համար, մենք քո զավակներն ենք, և մենք ցանկանում ենք յուրաքանչյուր հնարավորություն միլիոնավոր մարդկանց ավետարանելու, լինի դա անձամբ, թե սոցիալական կայքերով։ Հիսուսի անունով օրհնիր մեզ բոլորիս։ Ամեն։ Abençoa todos. Amém.